Լիզա Բիվեր, համբույժներ, որոնք հետո քեզ կթողնեն արցունքների մեջ։ Գլուխ 8-րդ. Պատվիր քո հորը։ Վերջերս մի հեռախոսազանգ ստացա մի հուսահատ մորից։ Նրա դուստրը խոստովանել էր, որ սեռական հարաբերության մեջ է մտել մի վտանգավոր երիտասարդի հետ։ Մայրը սարսափահար էր եղել և ցանկանում էր պաշտպանել իր դստերը։ Անցյալում նա անգիտակցաբար չարիքի մեջ էր ընկել և կորցրել իր կուսությունը։ Հիմա դա կրկնվում էր։ Մայրը հույս ուներ, որ ես կհանդիպեմ նրանց հետ և կախոթեմ դստեր համար, որպեսզի կանխվի հետագա ողբերգությունը։ Բայց կասկածում էի, ես վաղուց սովորել էի, որ երբ մարդիկ գիտեն ճիշտ ու սխալը, բայց շարունակում են ընտրել սխալը, դու կարող ես նրանց հետ խոսել, աղոթել ամբողջ սրտով ու եռանդով, բայց ոչինչ չի փոխվի, մինչև նրանց սրտերում փոփոխություն տեղի չունենա։ Ուստի նրան ասացի. «Այդ տղան քրիստոնյա չէ, և ձեր դուստրը գիտի, որ սխալ հարաբերության մեջ է. Նրան անհրաժեշտ է հեռանալ այդ տղայից. Ես համոզված եմ, որ դուք ասել եք նրան այդ մասին. Ինձ հետ խոսելը ինչ-որ բան կփոխի»։ Եթե նա իսկապես ցանկանում է, որ հանդիպենք, ես կգամ, բայց եթե ոչ, դա պարզապես կլինի ժամանակի կորուստ։ Մոր ձայնից զգացվում էր, որ հուսահատված էր և կոտրված։ Նա ինձ հավաստիացնում էր, որ դուստրն անկեղծ է, և նույնիսկ տանն է մնացել հուսալով, որ ես անպայման կհանդիպեմ իրեն։ Ես համաձայնեցի հանդիպել այդ օրը քիչ ուշ։ Մի կերպ մտցրեցի այդ չծրագրավորված հանդիպումը իմ առավոտյան խիտ գրաֆիկի մեջ։ Ցնցող ընդունելուց հետո արագ դուրս եկա տնից։ Ճանապարհին աղոթում էի Աստծո իմաստության, առաջնորդության և օծության համար։ Մայրն ու աղջիկը սպասում էին ինձ ռեստորանում։ Ես նստեցի, և աղջիկը պատմեց, թե ինչպես է երկու շաբաթ առաջ հանդիպել այդ տղային լցակայանում, և անմիջապես հասկացել, որ նա անախորժություններ պատճառող մարդ է։ Այդ ժամանակ կարծես մի ձայն աղջկան ասել է. «Նրանից հեռու մնա»։ Բայց նա չի լսել։ Տղան կարողացել է գայթակղել նրան և ձեռք բերել նրա բանկային հաշիվներից օգտվելու հնարավորությունը։ Այդ տղային դպրոցից դուրս էին հանել։ Նույնիսկ նրա հայրն էր աղջկան զգուշացրել, որ իր տղայից հեռու մնա։ Բայց վերջինս չէր լսել։ Նա ցանկացել էր տղային վերականգնել և օգնել ինչ-որ ձևով։ Նա վախենում էր, որ տղան կարող է ինչ-որ անօրինական գործերի մեջ ներգրավված լինել և իրեն էլ խառնել դրանում։ Ստրեսը անդիմադրելի էր դարձել, և նա պատմել էր մորը ամբողջ պատմությունը։ Նա վախենում էր, որ չի կարողանա տղայից ազատվել, որովհետև վերջինս անընդհատ զանգահարում էր իրեն։ Ես ասացի. «Գիտես, այդ տղայից հիանալի կավատ դուրս կգա։ Գիտես, որ մարմնավաճառների մեծ մասը փորձում են փրկել և օգնել իրենց կավատներին։ Դու 17 տարեկան ես, իսկ նա 20-ից մի քիչ ավելի։ Մի վիրավորվիր, բայց նա չի ցանկանում քո օգնությունն այնպես, ինչպես դու ես ցանկանում տալ նրան։ Առաջին հերթին անհրաժեշտ է, որ թույլ տաս Աստված բժշկի քեզ և պարզես, թե ինչու է քո ճաշակն այդքան վատը տղամարդկանց հարցում»։ Մայրն ու աղջիկը համաձայնության նշան արեցին, և ես շարունակեցի. «Հարկավոր է փակել քո բանկային հաշիվը։ Փոխիր քո հեռախոսահամարը և ասա նրան, որ այլևս չես հանդիպելու նրա հետ»։ Աղջիկը կասկածանքով նայեց. «Ես չգիտեմ, երբ նրա հետ եմ լինում, դժվարանում եմ նրան ոչ ասել»։ «Դու չպետք է նրա հետ լինես, դու պետք է փախչես շնությունից, եթե չես կարողանել դա հեռախոսով, ապա խնդրիր, որ հայրիկդ քեզ օգնի»։ Ես համոզված եմ, որ նա խնդիր չի ունենա այդ երիտասարդին ասելու, որ նա այլևս չի տեսնելու քեզ։ Հայրդ կարող է հանդիպել նրան դռների մոտ, ատրճանակը ձեռքին, և ասել այդ բանը. «Թող հայրդ պաշտպանի քեզ, հայրերը հենց դրա համար են»։ Մայր ու աղջիկ փոխանակեցին հայացքները, և ես հասկացա, որ հայրիկը միանգամայն անտեղյակ էր պատահածից։ «Ձեր ամուսինը դեռ չգիտի»՝ հարցրի մորը։ Նա բացատրեց, որ ինքն էլ է նոր իմացել։ Հայրը տեղյակ է եղել առաջին երիտասարդից, իսկ այս մեկի մասին ոչինչ չգիտեր։ Հենց սկզբից նրան դուր չէր եկել այդ երիտասարդը, և նրանք գիտեին, որ հայրիկը կվրդովվեր և կհուսահատվեր, եթե իմանար այս իրավիճակի մասին։ Ես խնդրեցի աղջկան երեք բան անել ինձ համար։ Առաջինը՝ հայրիկին պատմել այդ կեղտոտ ճշմարտությունը։ Հաջորդը՝ խնդրել նրան, որ պաշտպանի դեր ստանձնի։ Հետո՝ գնել և կարդալ Աստվածաշունչ, մինչև որ Աստված կանցկացնի նրան այս ընթացքի միջով։ Ես նրան ասացի, թե ինչպես այդ վատ, սարսափեցնող դժվարությունը կարող էր իր կյանքում դառնալ թանկարժեք մի իր, եթե նա դրանից դաս քաղեր։ Հետո մենք մոտեցանք իմ մեքենային և աղոթեցինք։
բայց ես որևէ թեթևություն չզգացի, կարծես թե փորձում էի ինչ-որ մոգական ձևով նրա միջից քանդել մի բան, որը նա ցանկանում էր պահել, բայց վախենում էր, որ մի օր կարող է այն ձեռքից բաց թողնել։ Ես հեռացա հուսախապված, չնայած նա հավաստիացրել էր, որ կվարվի ճիշտ այնպես, ինչպես քննարկեցինք։ Նրանք ինձ այլևս չզանգահարեցին, բայց ես իմացա, որ հաջորդ շաբաթ այցելել էին իմ ընկերներից մեկին։ Մայրը կրկին հուսահատության մեջ էր։ Մեր հանդիպումից հետո աղջիկը շաբաթօրը գնացել էր այդ երիտասարդի հետ և ընդհանրապես տուն չէր եկել։ «Արդյոք դուք այնքան շփոթված եք, որքան ես»։ «Իմը միայն տղաներ են»։ «Եթե նրանք գան տուն ինչ-որ աղջկա հետ կապված այսպիսի պատմությամբ, արդյոք ես նրանց թույլ կտամ, որ կիրակի օրը հանդիպեն այդ աղջկան»։ «Ես հավատում եմ, որ քանի դեռ նրանք ապրում են ձեր տանը, դուք պարտավորված եք պաշտպանել նրանց, հատկապես, եթե նրանք անչափ հահաս են»։ Ես համոզված չեմ, թե ինչ էր կոնկրետ պատահել այդ աղջկան։ Չգիտեմ, նա տնից դուրս էր եկել առանց ծնողներին տեղյակ պահելու, կամ միգուցե նրա հայրը ընդհանրապես ոչնչից տեղյակ չէր, կամ էլ մեղքի զգացումն այնպես էր վերահսկել իրավիճակը, որ նրանք անզոր էին զգում իրենց, որովհետև անցյալում չէին կարողացել պաշտպանել իրենց դստերը։ «Բայց երբեք ուշ չէ, մենք պետք է աղաղակ բարձրացնենք»։ «Ծնողներ, պաշտպանեք ձեր երեխաներին, կանայք, ետ վերցրեք ձեր զորությունը և քայլեք սրբության ու աստվածապաշտության մեջ»։ Սա սկսվում է, երբ դիմում ես Աստծո իմաստությանը և խորհրդին։ Մենք պետք է խոնարհվենք և ճանաչենք, որ նրա ճանապարհներն ավելի բարձր են, քան մերը։ Ի վերջո, մեր մտքերն ու իմաստությունը պարզապես հիմարություն են նրա խորհրդի և հանճարի կողքին։ Հայրերի սերունդը կարիք ունի սրտացավություն և բարկություն ցուցաբերել, երբ վաճառում, անհանգստացնում և բռնաբարում են իրենց աղջիկներին։ Նրանք կարիք ունեն ապաշխարելու, որ թույլ են եղել, և ապա պետք է ոտքի կանգնեն, պաշտպանեն նրանց և բժշկություն բերեն այն տեղերում, որտեղ խոցել են։ Կանայք պետք է ոչ թե բռնության ենթարկվեն, այլ պաշտպանված լինեն տղամարդկանց կողմից։ Հայրերը պետք է լինեն իրենց դուստրերի արժանապատվության պաշտպանները։ Այն աղջիկները, ովքեր վայելում են առողջ, կենսախինդ փոխհարաբերություն իրենց հայրերի հետ, ավելի քիչ խոցելի են բռնացող տղամարդկանց համար, քանի որ նրանք տեսել են առողջ օրինակներ իրենց ընտանիքում, նրանք կարողանում են հեշտությամբ ճանաչել անառողջ փոխհարաբերությունը։ Այն աղջիկները, ում հետ վարվել են ինչպես թագավորի աղջիկների, քիչ հավանական է, որ նրանք թույլ տան որևէ մեկին իրենց հետ վարվել ավելի պակաս ձևով։ Այն հայրերը, ովքեր գովաբանում և բարձրացնում են իրենց աղջիկներին, այդպիսով պաշտպանում են նրանց ուրիշ տղամարդկանց մոտ այդ բաները փնտրելուց։ Այն հայրերը, ովքեր հիշում են, թե ինչպիսին էին իրենք կամ իրենց ընկերները պատանեկության ժամանակ, քիչ հավանական է, որ թույլ տան իրենց դուստրերին հայտնվել այնպիսի դիրքում, որտեղ նրանք կարող են փոխզիջման գնալ։ Եվ վերջապես, այն հայրերը, ովքեր դաստիարակում և սովորեցնում են իրենց դուստրերին կին տղամարդ փոխհարաբերությունների մասին, նրանց զինում են անհրաժեշտ գիտելիքներով, որ երբ գայթակղությունը գա, ճիշտ որոշումներ կայացնեն։ Եվ ընդհակառակը, այն աղջիկները, ովքեր ունեն բարկացկոտ հայրեր, ովքեր երբեք գոհ չեն եղել իրենց դուստրերից, միշտ կձգտեն հավանության արժանանալ այլ տղամարդկանց կողմից։ Հիշում եմ, երբ գնացի քոլեջ, ամեն բան փոխվեց։ Ես երկար ճանապարհ էի անցել ցուրտ Ինդիանայի արևմտյան քաղաքից դեպի արևային Արիզոնա։ Ես շատ ցնցված էի, քանի որ լիովին ազատ էի ծնողական հսկողությունից և հասակակիցների ակնկալիքներից։ Ես կարող էի ետևում թողնել իմ բոլոր անհաջողությունները և ամեն ինչ սկսել նորից։ Ես մտականանց ուսանողական ակումբ դեռ առաջին կիսամյակը չսկսած։ Սա հնարավորություն տվեց ինձ ձեռք բերել ընկերներ հենց ուսումնական տարվա սկզբից։ Ես վայելում էի տղաների ուշադրությունը, որը չկար բարձր դասարաններում սովորելու ժամանակ։ Դա մի ժամանակ էր, երբ բոլորն անտեսում էին ինձ։ Երբ մտնում էի դասարան կամ քայլում դպրոցի բակում, իմ կողքով պտտվում էին, սուլում կամ հրավիրում ժամադրության։ Այդ ուշադրությունը ինձ համար չափ հազանց շատ էր, որովհետև մինչ այդ ես լսել էի միայն ծաղրանքներ և վիրավորանքներ։ Ես ձևացնում էի, թե դա ինձ համար միանշանակ է, բայց ներքուստ ինձ վատ և անվստահ էի զգում։ Տղամարդկանց ուշադրությունը ինձ կարծես ուժ էր տալիս, չնայած ինչ-որ չափով այն վախեցնում էր ինձ։ Վախենում էի, որ եթե նրանք չափից շատ մոտենային ինձ, կտեսնեին, որ ես իրականում անհաջողակի մեկն էի, չնայած ինձ անկախ մարդ էի ձևացնում։ Այս պատճառով ես խաղալիքի պես էի վարվում շատ տղաների հետ։ Եթե նրանք չափից շատ էին հավանում ինձ, ես նրանց թողնում էի։
ես պարծենում էի նրանով, որ տղամարդկանց պետք է փոխել այնպես, ինչպես ներքնաշորը, յուրաքանչյուր նոր օր, նոր տղամարդ։ Մեկ կիսամյակում ժամադրության գնացի 45 տղամարդու հետ։ Սա միայն ցույց է տալիս այն, թե որքան էի վախենում մտերիմ փոխհարաբերություններից։ Բայց տարվա վերջում հանդիպեցի իմ զույգին։ Ես 18 տարեկան էի, իսկ նա 27։ Նա բարձրահասակ, թիկնեղ, աշխարհիկ տղամարդ էր։ Ավելի ուշ իմացա, որ նա սեռական հարաբերությունների որսորդ է։ Նա որսում էր առաջին կուրսի ուսանողուհիներին և հիմա էլ նշան էր բռնել ինձ։ Նա ուսանող չէր, այլ մի երիտասարդ, որը շրջում էր ուսանողական գիշերային վայրերում։ Ինչ-որ ձևով նա իմացել էր իմ խոցելիության մասին։ Ցավոք, մինչև ես իմացա ամբողջ ճշմարտությունը նրա մասին, բավականին ուշ էր։ Իմ ընկերուհիներից մի քանիսը զգուշացրել էին ինձ այդ մասին, երբ նկատել էին, որ այդ տղան ուշադրություն էր դարձնում ինձ։ Բայց ես չլսեցի, որովհետև ինձ համակրեց հետաքրքրությունը այդ արտասովոր երիտասարդի նկատմամբ։ Նա ճանապարհորդել էր ամբողջ Եվրոպայով և հիանալի մարզիկ էր, ուր գնում էր, գրավում էր կանանց ուշադրությունը։ Նա մի քանի անգամ ինձ ժամադրության էր հրավիրել, բայց ես մերժել էի, որը նրան ավելի համառ էր դարձրել։ Ես վայելում էի նրա ուշադրությունը հեռավորությունից։ Մի գիշեր զանգահարեցի մայրիկիս և կիսվեցի այդ երիտասարդի վերաբերյալ իմ հիացմունքով, ասելով, որ իմ կարծիքով նա շատ բարձր է ինձնից։ Նա ավելի խելացի էր, ավելի մեծ և ավելի գրավիչ, քան ես։ Մայրիկիս ասացի, որ նա ժամադրության է հրավիրել, բայց ես համոզված չէի գնալ, թե ոչ։ Ինչ որ չափով սպասում էի, որ նա բացասական պատասխան կտար։ Ես երբեք մայրիկիցս թույլտվություն չէի խնդրել ինչ որ տղայի հետ ժամադրության գնալու համար։ Նա մի պահ երկմտեց, ապա հավաստիացրեց, որ ես կկարողանամ ինձ ճիշտ պահել նրա կողքին։ Ես զարմացա նրա պատասխանից։ Կախեցի լսափողը, մտածելով, որ եթե մայրիկն ասում է կարելի է, ուրեմն կարելի է։ Ես ընդունեցի հաջորդ հրավերը, որի համար ստիպված էի ամբողջ կյանքում զղջալ։ Եթե ես խիզախ լինեի հարցնելու հայրիկիս, ապա գիտեմ, որ նրա պատասխանը ոչ կլիներ։ Նա երբեք չէր համաձայնի, որովհետև անմիջապես գլխի կընկներ, որ ինչ-որ բան այն չէ։ Եթե ես իմաստուն լինեի ու լսեի այն, ինչ հայրս կպատասխաներ, ես ապահով կլինեի։ Բայց այդպես չվարվեցի։ Այդ երիտասարդը գայթակղում էր ինձ հաջորդ մի քանի ամիսների ընթացքում, և իմ 19-րդ տարեդարձից շատ չանցած ես կորցրի իմ կուսությունը։ Ես ծրագրել էի ամռանը մնալ Արիզոնայում, բայց վերադարձա իմ ծնողների մոտ, որպեսզի փախչեմ նրա հսկողությունից։ Ծնողներիս չպատմեցի, թե ինչ էր տեղի ունեցել։ Երբ հայրս իմացավ, որ ժամադրվում էի մեկի հետ, ով 9 տարով մեծ էր ինձնից, նա խոժորվեց, բայց արդեն ուշ էր։ Այդ երիտասարդի իշխանությունն ինձ վրա չափազանց ուժեղ էր։ Ես շնորհակալ եմ Աստծուց, որ ունեի տուն, որտեղ կարող էի փախչել, որովհետև շատ հաճախ իմ իրավիճակում գտնվող աղջիկները փախչելու որևէ տեղ չեն ունենում։ Այդ ժամանակ ես դեռ քրիստոնյա չէի, հայրս նույնպես քրիստոնյա չէր, բայց որոշ առումով նա գիտեր, որ այդ կապը վտանգավոր կլինի։ Ես հավատում եմ, որ նույնիսկ ոչ քրիստոնյա հայրերը զինված են անհրաժեշտ կարողությունով լինելու իրենց դուստրերի արժանապատվության պաշտպաններն ու պահապանները։ Բայց ի՞նչ, եթե ծանր իրավիճակում եք և ձեր հայրն էլ պաշտպան չի հանդիսանում։ Միգուցե նա չկա, կամ միգուցե դաժան հայր է, միգուցե նա ինքն է սեռական բռնություն գործադրել ձեր նկատմամբ և վերջին մարդն է, ում կողքին ձեզ ապահով կզգայիք։ Եթե դուք այսպիսի վիճակում եք, ապա ժամանակն է, որ հավաքեք ձեր ուժերը։ Եթե ֆիզիկական աշխարհում չունեք առողջ հոր կերպար, միևնույն է, դուք ունեք երկնային հայր։ Ձեր երկնային հայրը երբեք չի ցանկանա տեսնել ձեզ բռնության ենթարկված։ Նա կպաշտպանի և հոգ կտանի ձեր մասին։ Սա նշանակում է, որ ցանկացած իրավիճակում դուք կարող եք հարցնել. «Կցանկանար արդյոք իմ երկնային հայրը, որ ինձ հետ այսպես վարվեին»։ Նա թույլ կտար, որ այս բանը պատահեր ինձ հետ, եթե իմանար։ Հաստատ իմացեք, որ նա չէր ցանկանա, որ ձեզ հետ վարվեին մարմնավաճառի պես։ Ուրեմն, նույնքան համոզված եղեք, որ նա կկանգնի ձեր թիկունքին, երբ որոշեք պահել ձեր դիրքը։ Երբևէ մի կարծեք, որ նա այսպես կասի, դու ինքդ ես ցանկացել, եթե հասել ես դրան։ Նա երբեք այդպիսի բան չի ասի, այլ կասի՝ «Դուրս արի, գնա տուն և եղիր ապահով»։ Եթե դու կապի մեջ ես ինչ-որ մեկի հետ, որը վերահսկում է քեզ, համարում ես, որ չես կարող նրան դեմ կանգնել, ապա հրաժարվիր հանդիպել նրա հետ։
Երբ սովորում էի քոլեջի ցածր կուրսերում, ես լուրջ կապի մեջ էի մեկ այլ երիտասարդի հետ, ոչ նավարտական դասարանի ուսանող էր։ Նա ինձ մատների վրա խաղացնում էր։ Դա շատ անառողջ փոխհարաբերություն էր, բայց ես անձամբ մտածում էի, թե շահել եմ նրան։ Իմ մայրն ու հայրը շատ մտահոգված էին, բայց ես Արիզոնայում էի, իսկ նրանք Ինդիանայում։ Քանի որ նրանք չէին սիրում այդ տղային, ես ավելի համառ էի դառնում մեր հարաբերությունների զարգացման հարցում։ Մայրս սկսեց սրտան ծաղոթել, որ աչքերս բացվեն, և ես ինչ-որ ձևով խույս տամ այդ հարաբերություններից։ Նրա անկեղծ ծաղոթքներից ու աղաչանքներից մի քանի շաբաթ հետո փոփոխություններ տեղի ունեցան։ Փոխանակ խզելու մեր հարաբերությունները, մենք խոստումներ տվեցինք միմյանց։ Չնայած դրան, ես մտածում էի, որ ինչ-որ բան ճիշտ չէ։ Մի քանի օր անց մենք միասին մասնակցեցինք մի երեկոյի, որն ինձ համար այդքան էլ զվարճալի չէր։ Ամենուրեք մարդիկ շնորհավորում էին մեզ նշանվելու կապակցությամբ, իսկ ես հազիվ էի կարողանում ժպտալ։ Հիշում եմ, որ այդ երեկո շատ խմեցի, բայց ոչ մի կերպ չկարողացա արբել։ Բայց ընկերոջս մոտ հակառակն էր, չնայած նա հազվադեպ էր արբում։ Նա միշտ կարողանում էր տիրապետել իրեն, իհարկե դեմ չէր, երբ ես էի արբում։ Այդ երեկո մի գեր աղջիկ մոտեցավ նրան և համբուրեց, ի նշան շնորհավորանքի։ Ընկերս չկարողացավ իրեն պահել և ընկավ, նրա վրա էլ այդ աղջիկը, և ես մտածեցի, ինչ եմ անում այս անհաջողակի հետ։ Ես շարունակում էի նայել նրանց, թե ինչպես էին փորձում վեր կենալ։ Մտածում էի, ինչ էի ընդհանրապես գտել այս երիտասարդի մեջ։ Ես ցանկանում էի անմիջապես հեռանալ, ուզում էի որքան հնարավոր էր հեռու գնալ նրանից։ Ցավոք, մեր 6 հոգանոց խմբում բոլորը արբել էին, բացի ինձնից, ուստի ստիպված էի բոլորին մեքենայով տուն տանել։ Երբ հասանք ընկերոջս տան մոտ, ես նայեցի նրան և ասացի՝ «Դուրս արի»։ Նա ապշեց. «Չես գալիս գիշերը միասին անցկացնելու»։ Ես նրան հստակ ասացի «Ոչ» և հեռացա։ Կես ժամ չանցած եկավ և թակում էր իմ հանրակացարանի դուռը, աղաչելով տեսնել ինձ։ Իր գրավչության պատճառով նա կարողացավ համոզել հանրակացարանի աղջիկներից մեկին գալ իմ սենյակ և խոսել ինձ հետ։ Նա ասաց նրան, թե որքան շատ է ինձ սիրում և չի ցանկանում, որ որևէ հապճեպ որոշում կայացնեմ և հետագայում զղջամ։ Այդ աղջիկը բարձրացավ ինձ մոտ և փորձեց համոզել, որ իջնեմ, բայց ինձ ոչինչ չէր հետաքրքրում։ Ես նրան ասացի, որ երիտասարդին տուն ուղարկի։ Մեկ ուրիշ աղջիկ, որը սրահում էր եղել և լսել էր ամբողջ պատմությունը, եկավ իմ սենյակ։ Նա ասաց. «Լիզա, այդ տղան անհաջողակի մեկն է, ես քեզ երջանիկ չեմ տեսել նրա հետ հանդիպելու օրվանից, թող նրան»։ Ես ապշեցի, որ նա գիտեր իմ մտքերը, և համաձայնեցի. ես երջանիկ չեմ եղել, ինչ եմ անում այդ տղայի հետ, ես նրա կրծքանշանը կվերադարձնեմ։ Սա իրենց հանրակացարանում ընդունված մի նշան էր, որ երբ տղան ընկերություն էր անում աղջիկա հետ, իր կրծքանշանը տալիս էր որպես նշան, որ այդ աղջիկն իր ընկերուհին է։ «Կգաս ինձ հետ»։ Նա գրկախառնվեց և համաձայնեց գալ։ Մենք սպասեցինք այնքան, մինչև համոզված եղանք, որ նա գնացել է, և ապա ինքներս ուղևորվեցինք նրա տուն։ Ես փաթաթեցի նրա կրծքանշանը մի թղթի մեջ, որտեղ գրված էր «Ամեն ինչ ավարտված է»։ Այնուհետև այն նետեցի փոստարկղը։ Հետո մենք վերադարձանք հանրակացարան։ Հաջորդ առավոտ, երբ արթնացա, բոլորովին այլ մարդ էի։ Ես ինձ ազատ էի զգում։ Սկզբում զարմացա, թե ինչու էի այդպես զգում, ապա հիշեցի, թե ինչպես էի վարվել նախորդ գիշեր։ Չկար ոչ մի զղջում։ Ես վազեցի և գտա իմ հավատարիմ ընկերոջը, գրկախառնվեցի և ասացի. «Ես ազատ եմ»։ Առավոտյան թեթև քայլերով գնացի նախաճաշի։ Ուտելու ժամանակ հեռախոսազանգ ստացա։ Ես գիտեի, որ նա է, ուստի չխոսեցի։ Այդ պահին ինձ ավելի ուժեղ էի զգում։ Ես լոգանք ընդունեցի և պատրաստվեցի հարցազրույցի կանանց ուսանողական ակումբում խորհրդատու ընտրվելու համար։ Ինձ անմիջապես ընտրեցին, բայց երբ վերադարձա տուն, հանրակացարանի աղջիկներից մեկը կանգնեցրեց ինձ. «Լիզա, ես տեսա նրան գրադարանում, նա այնքան տխուր էր, և խնդրեց ինձ տալ քեզ այս երկտողը»։ Երկտողում նա ասում էր, որ չէր հասկանում, թե ինչ էր անում նախորդ գիշեր, և քանի որ նա շատ մտահոգված էր, պատրաստ չէր խզել մեր հարաբերությունները։ Ցանկանում էր, որ մենք այդ երեկո հանդիպեինք և խոսեինք։ Նա ծրագրում էր զանգել ինձ ավելի ուշ և պայմանավորվել հանդիպման համար, բայց ես նրա հետ ոչ մի տեղ չէի գնա։ Նա սովորաբար կարողանում էր ամեն ինչ այնպես տակնու վրա անել, մինչև որ ես խառնվում էի ու տեղի տալիս նրա ցանկությանը։ 9 ամսվա մեջ սա առաջին անգամն էր, որ ես կարողանում էի ինքս ինձ որոշել, և բոլորովին չէի կամենում հրաժարվել դրանից։ Ես որոշել էի չպատասխանել նրա զանգերին։
Հետո նա սկսեց հետապնդել ինձ քոլեջի բակում։ Նա մեկ աղաչում էր, մեկ գոռում, մեկ սպառնում, մեկ էլ ներողություն խնդրում և կրկին աղաչում, որ ուշադրություն դարձնեմ իրեն։ Ես մտնում էի դասարան, իսկ նա սպասում էր, մինչև դասը կավարտվեր և կրկին հետապնդում էր ինձ։ Բայց իմ դասարանում կար մի հիասքանչ, խելացի և բարձրահասակ ֆուտբոլիստ։ Այս երիտասարդը հետևել էր իմ իրավիճակին և որոշել էր միջամտել։ Մինչև ուսումնական տարվա վերջ նա ուղեկցում էր ինձ դասարան և դասարանից տուն։ Իմ նախկին ընկերը մի հայացքով հասկացավ, որ իր հասակով հազիվ հավասար լինի նրա ոտքերին։ Ի վերջո նա հանգիստ թողեց ինձ, մինչև որ ես տուն գնացի ամառային արձակուրդներին և անհասանելի դարձա նրա համար։ Բռնացող, վերահսկող տղաները հարգում են միայն իրենցից ավելի ուժեղներին։ Եվ հավատացեք ինձ, ինչպես բոլոր բռնացողները, նրանք վախկոտ են։ Բռնացող վախկոտներին չպետք է բացատրություններ տալ։ Եթե որոշել եք, որ ամեն բան ավարտված է, ուրեմն ավարտված է։ Երբ այդ ամարտուն գնացի, մայրս ինձ հետ կիսվեց, թե ինչպես էր աղոթել, որ ազատ լինեի։ Երկու ամիս անց ես փրկվեցի և հանդիպեցի Ջոնին, բայց շատ էի վախենում դպրոց վերադառնալ, որովհետև իմ պահապանն ավարտել էր ուսումը և աշխատանք էր փնտրում։ Ով էր պաշտպանելու ինձ, ես անկեղծ աղոթեցի այս բանի համար։ Ինչպես որ վախենում էի, այդպես էլ եղավ, և ես դպրոց վերադառնալու առաջին շաբաթը հանդիպեցի իմ նախկին ընկերոջը, բայց այլևս նրա ազդեցության տակ չէի։ Նրան ասացի, որ այդ ամառ ես դարձել եմ քրիստոնյա։ Նա զարմացած ինձ նայեց և ասաց, որ երազում տեսել է այդ ամենը։ Հետո նույնիսկ հարցրեց, թե արդյոք չէի ուզի նրա հետ աստվածաշունչ ուսումնասիրել։ Ես շնորհակալություն հայտնեցի, բայց մերժեցի առաջարկը։ Նրան ասացի, որ երկուսիս համար էլ լավագույն բանը միմյանցից հեռու լինելն է։ Նա չհամաձայնեց և շարունակեց հետապնդել ինձ ևս մի քանի շաբաթ, մինչև որ վերջնականապես ինձ հանգիստ թողեց։ Աստված դարձավ իմ պահապանը, և նույնիսկ այդ երիտասարդին երազը տվեց։ Ես գիտեմ, որ դա Աստծուց էր, որովհետև մինչև փրկվելը ես շատ հեռու էի քրիստոնեությունից։ Քո երկնային հայրը ցանկանում է քո փոխարեն վարել այդ պայքարները։ Նա կծածկի և կպաշտպանի քեզ ամեն վնասից, ուստի թույլ տուր նրան անել դա։ Սիրելի երկնային հայր, ես շնորհակալ եմ, որ դու իսկապես իմ հայրն ես և իմ արժանապատվության գերագույն պաշտպանն ու պահապանը։ Ես հավատում եմ, որ դու միշտ շահագրգռված ես, որ ինձ համար լավ լինի։ Ես հավատում եմ, որ երբեք մենակ չեմ որևէ իրավիճակում։ Քո հրեշտակները պաշտպանում են ինձ և քո խոսքը պահում է ինձ։ Դու այն հայրն ես, ում մոտ ես կարող եմ վազել իմ խորը և ծածուկ գաղտնիքներով ու վախերով, որովհետև դու քննում և ճանաչում ես ինձ։ Թույլ տուր ճանաչել քեզ որպես թագավոր, ով պահպանում և խնամում է ինձ։ Ես կապավինեմ քո խորհրդին, ծածկիր ինձ քո թևերի տակ։ Սիրով, քո դուստր։